Kristallayn, Hamovjur, Patmakan aghpyurits. Ես ուզում եմ խոսել մեր Այգեստան 11 փողոցի անվանափոխության մասին։ Ես հավաքեցի մեր բնակիչներից 200-ից ավել ստորագրություն եւ ստացա մի անհեթեթ պատասխան քաղաքապետարանից։ Ուզում եմ կարդալ, դուք ինձ լսեք, հարգելիներս։ Քաղաքացի Արմենուհի Մելքոնյան, քաղաք Երևան, իրանք էստեղ գրել են Ջահուկյան փողոց, տուն 100, ես արդեն ջնջել եմ, գրել եմ Այգեստան 11 փողոց, ու լսեք նամակի բովանդակությունը։ Հարգելի պարոն Ջահուկյան, ես գրում եմ քաղաքապետարանից ինձ, Երևանի քաղաքապետարանի քաղաքապետարանին հասցեագրած ձեր 21-5-րդ ամիս 24-ի գրության կապակցությամբ Ջահուկյան փողոցն Այգեստան 11 փողոց անվանելու վերաբերյալ հայտնում եմ համաձայն Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 12-րդ հոդվածի 23-րդ կետի Երևանի փողոցների, փողոտաների, հրապարակների, զբոսայգիների, Երևանի ենթակայության կրթական մշակութային եւ այլ կազմակերպությունների անվանակոչման անվանափոխման վերաբերյալ որոշումն ընդունվում է Երևանի ավականու կողմից։ Եվ այստեղ գրված է հարգանքներով կազմակերպական վարչության պետ Արմինե Վարդանյան եւ ստորագրությունը ռուսերեն Ա. Վարդանյան։ Հիմա ես ուզում եմ Արմինե Վարդանյանին հիշեցնել, որ պարոն Ջահուկյանը վաղուց ցանկացյալ է։ Դուք արդեն այստեղ գործունեք Արմենուհի Մելքոնյանի հետ, դիմողը ես եմ, եւ հետո դուք առանց մեզ տեղյակ պահելու դուք գրել եք մեր փողոցը անվանափոխել եք Ջահուկյանով։ Հարգելիներս, այստեղի ժողովուրդը, եթե ես 200-ից ավել ստորագրություն եմ հավաքել, բայց վստահեցնում եմ, որ այստեղ կարելի էր հավաքել 400 ստորագրություն, բայց քանի որ ժամանակի սղություն գոյություն ունի, ես այդքանով բավարարվեցի։ Ես հիմա ձեզ խնդրում եմ, արդեն որ 3-րդ անգամն է ես ձեզ տեղեկացնում եմ, որ սա ժողովուրդը չի համակերպում Ջահուկյանի հետ, դուք շատ կազմակերպած անձինք եք, նախ ես իմ դիմումին պետք է պատասխաներ, եթե ավականին այս որոշումը ընդունեք, պետք է ավականին ունի քաղաքապետ, պետք է քաղաքապետը կատարել իր որոշումը, ոչ թե ինչ որ վարչության պետ Արմենե Վարդանյան, եւ ամոթարեք Դիկին Վարդանյան, ստորագրությունը կատարեք հայոց լեզվով, չէ՞ որ լեզուն մտածելակերպ է։ Այսքանը սրա մասին։ Խոսել Փաշոգլու մասին, որ ինքը մնում է իր ընտանիքի հետ, 6 անձի հետ ապրում է հրազդան հյուրանոցում։ Ես մի բան զարմանում եմ, որ այս մարդուն մենք հան իրավի, առանց որևէ պարտականություն կատարելու, մենք այս մարդու վրա ծախսում ենք եւ ջրի փողը, կոմունալի բոլոր ծախսերը, բնակարանի վարձը, ամեն ինչի, ինչի համար ենք մենք այս բոլորը ծախսեր անում քո վրա, որ դու մեր երկիրը ծախես օտարներին, թող գնա, դու գնա քո երրորդ մասի տունը, ոնց ուզում ես տենց էլ վայելի, դու գործ ունես այդ այսու այդ հրազդան հյուրանոցի հետ, հավաքի գնա նաֆարիտ, հավաքի գնա, մենք արդեն չենք ուզում քեզ։ Ինչն է հետաքրքիր, որ երբ որ ժողովուրդը Արցախյան շարժման ժամանակ կանգնեց Կարեն Դեմիրճյանին, մենակ մի անգամ ասեց Կարեն բան Դեմիրճյան Դավաճյան, ինքը թողեց հեռացավ, բայց քեզ արդեն 6 տարի է ժողովուրդն ասում է, դու դավաճանում ես մեզ, մեր ազգին, դու դա քո վրա չես առնում, ավելին հլե հիմա թուրքերը քեզ կանչում են բան Բաքու, ինչի են կանչում, որ ազգային հերոսի կոչում տան, պարզից էլ պարզա, որովհետև դու մեր ամբողջ տարածքները սենց խեր ես անում էլի իրանց, ասում ես մեզ պետք չի, իրանցը մեզ պետք չի, դու այնտեղ էլ իրանցում էլ դու նկատեցիր, որ ժողովուրդը քեզ արդեն ոչ թե չի սիրում, չի հարգում, այլ ատում է, քեզ անգամ վրնդեցին իրանից, իրանցիները իրանց գյուղից վրնդեցին, իրենց բակից քեզ վրնդեցին, թող գնա, ինչ ես ուզում, ամեն րոպե, եւ ինչի նման է, որ մենք ինչի հականատես եղանք Սարդարապատում, ինչ անշան Սարդարա, դու այնքան տգետ ես, այնքան անկազմակեր, այնքան պատմությանը անտեղյակ, որ դու չես իմանում, որ Սարդարապատի տերը Գևորգ 5-րդն է,
իրա կոչով ամբողջ ժողովուրդը դուրս եկել։ Եվ իրա շնորհիվ է այդ հաղթանակը կերտվել, կարելի ասել։ Նա շատ մեծ ներդրում ունի այդ հաղթանակի մեջ։ Իսկ ով էր Գևորգ 5-րդը այդ ժամանակվա կաթողիկոսներ, եւ նա շատ մեծ գործ արեց։ Այսօր այդ գործերը կատարում է, այդ գործերը կատարում է հայ առաքելական եկեղեցին։ Բայց բացի Գևորգ 5-րդից մենք ունեցել ենք անգամ, ես ուզում եմ խոսել Սահակ Պարթևը, այստեղ մենք ունենք նաև Ղևոնդ Երեցը, շատ էլի շատ, Ներսես Աշտարակեցին, Խրիմյան Հայրիկը, Խրիմյան Հայրիկը ընդվորում ամուսնացած է եղել, երեխաններ է ունեցել, բայց այն ժամանակ ոչ մեկ այդ մասին չի տմկահարել, ինչ է կպել, թե ընտանիք ունի ներկայիս կաթողիկոսը, ունի, հետո ինչ, լավ արել է ունեցել, կանգնել եք անընդհատ նույն բանը, հա, թմկահարում եք, վերջ տվեք, թող գնա։ Այսօր մենք կանգնել ենք լինել չլինելու առաջ, դու կանգնել եք, ասում եք, թե ինքը ընտանիք ունի, հա, լավ է, շատ է լավ արել, մի հատ էլ երեխա է հետ ընկել, հլա մի երկու հատ էլ թող երևի հետ ընկածլնի, հա, կանգնել եք, նույն բանն ասում եք։ Եվ շատ շատ ապրի մեր ներկայիս Սրբազանը, Բագրատ Սրբազանը, որ այդքան մեծ գործ է անում, շատ ապրես Սրբազան ջան, դուք մեր, դուք միշտ մեր կողքին եք, մենք էլ ձեր կողքին։ Եվ հետո ես ուզում եմ խոսել այս կեղծ գեներալների մասին, այդ բանը, որ ես այդ Գագիկ Մելքոնյանի խոսելը լսում եմ, ազնվ խոսք քունս գալիս է, ես ուղղակի չեմ ուզում իր տիպն ու դիդարը տենամ, որ չի ասում Փաշինյան, լսի, գնա մի հատ ուղագրություն սովորի, ոչ քո համար որոշալ հոտ գոյություն ունի, ոչ անորոշ հոտ գոյություն ունի, և հետո Փաշինյան ասում են թուրքերը, էդի լավ իմացի, ականջի տողարը, այ անգրագետ։ Եվ շատ ցավ ապրեցի, երբ որ ես իմացա այդ դսեղի մասին, երբ որ ջերերը դուրս են եկել ափերից, ես 3 անգամ այդ մասին խոսել եմ, ասել եմ, որ այդ մեր ջերերը շատ ավելորդ տեղն է գնում Ղազախ, Ադրբեջանի Հանրապետություն, բայց դուք ոչ մի բան չձեռնարկեցիք, մինչդեռ հենց առաջի մարսպետից սկսած, Հայկ Չոբանյանից սկսած, մինչև ներկայիս մարսպետ Ղալումյան Չելածը, ոչ մի բան չնախաձեռնեցին, առավելքան դու քոչու, դու Փաշողմի, ոչ մի բան չարեցիր այդ մասին, այդ մասով, փոխանակ գետերի հունները մաքրվեր, կողքերը, բոլորը, տարիների ընթացքում այդ կեղտաջրեր են հավաքվում, փետ փիտուրը հավաքվում, ոչ մի բան դուք չարեցիք, դրա համար այսօր այդ ժողովուրդը ձեր երեսից, հենց ձեր երեսից, ու դուք էլ այդ մարդկանց տները պետք է սարքեք, իրանց նստացնեք մեջը, իրան ներկայիս կահույքով, ամեն ինչով, իսկ մարդկային կորուստների մասին ես չեմ ուզում խոսել, սաղ այս բոլորը ձեր երեսից է, դուք ինչ եք, որ ինչ երկիր կառավարեք, ինչ եք դուք, ձեզ ով է իրավունք տվել, որ կաթողիկոսին չթողնեք մոտենա Սարդարապատի հուշահամալիրին, ինչ իրավունք ունեք, այդ որ մենք, ես միշտ էլ ասել եմ, որ մենք միշտ ներն ենք էլ է, դարերի ընթացքում մենք պետականություն չենք ունեցել, ժողովուրդը միշտ համախմբել է եկեղեցու շուրջը, դուք այսօր կանգնել եք եկեղեցուն ոտնահարում եք, չէ, Փաշողլի, պետք քո կողքը համակերպենք, հարմարվենք, քո կողքը քեզ շարաշվենք, ոչ մի դեպքում, թող գնա, ինչքան քեզ կարելի ասել նույն բանը, մենք ասում ենք, մենք ասում ենք, մենք լսում ենք, համապատասխան տեղի կաշին կտրել ես, երեսիդ կարել ես, թող գնա էլի, թող գնա, դու չես ափսոսում այս ժողովրդին։ Եվ հետո ես երեկ լսեցի Գենշտաբի պետին, հա, Գենշտաբի պետին, ԳՇՊ պետին, և զարմանում եմ, որ ինքը լրագրողին ասում է, մի հատ զենք վերցրա հետդ, արի գնանք ասում է Սևլի, բան, Ջերմուկ, ոնց թե, ուրեմն այդ տղու գործը այդ է, հա, քո գործն էլ ենա, որ պետք է այդ լրագրողների վրա, ամեն մեկի վրա մի հատ սենց գորաս, մի հատ հաթաթաթաս ու տեղներդ նստեք, հա, ու դուք դնեք հողերը վաճառեք, այո, դուք վաճառում եք այսօր Հայաստանը, պատարախաղի վրա վերցրած, դուք վաճառում եք Հայաստանը, վաճառվածն եք, բայց լավ իմացեք, ձեր ուզածը չի լինելու, ժողովուրդը արդեն կազմակերպում է, ու ամկանի այնպես, որ դուք երբևէ չեք պատկերացնի, ու մի օր ինձ կմտնի այդ ազգային ժողով, որ դուք ուղղակի սարսափած կմնաք, և դու, Ալեն Սիմոնյան, կանգնել ասում էիր, թե ես
Երևան, ես Երևանցի տղա եմ։ Դու կարաս լինես Երևանցի Գագիկ Մելքոնյանի մոտ, Սասուն Միքայլյանի մոտ եւ Վահե Ղազարյանի մոտ, մյուսների մոտ, բայց իսկ ինչ վերաբերվում է, որ դու ես իմ ով ես, դուք ընդամենը մի ուխտ եք ձեր ընտանիքով հանդերձ, ես ներողություն չեմ էլ խնդրում այդ բառիս համար, որ մարդկանց վրա թքում եք, ես ինչ կուլտուրա է, ձեզ ես ոնց են դաս ծիրակը հեղկե, ու դու լավ իմացի Ալեն Սիմոնյան, որ դու 5000 դրամով սերիալներում նկարվում էիր, այսօր եք ընկել ես շատ պատահական, այսօր եք ընկել ես ազգային ժողով, դարձել ես ազգային ժողովի նախագահ, այսօր մոլորվել ես այդ քո հարստության մեջ, բայց լավ իմացի, որ արդեն ամբողջ ժողովուրդը շատ լավ գիտի քեզ, քո նմաններին եսի նկատի ունեմ Հակոբ Արշակյանը, եւ հետո ձեր կողքի նկարված այն դիներ, աղջիկեր, չգիտեմ, ով Ղազախստանի եւ Ուզբեկստանի քաղաքացին է, ով է տեսի ազգային ժողովի նախագահը եւ քաղաքացի, այսինքն ես հենց հիմա եմ ասում, եկ կարող է եր հայաստանի քաղաքացի էլ չեն, ի՞նչ է նշանակում, դու ուրեմն մի պետության, երկրորդ պետության քաղաքացիություն ունես, թող գնաս տեղից, մի հենց դրա համար պետք է խորհրդարանը, հենց դրա համար պետք, եթե դրանք Ղազախստանի, Ուզբեկստանի քաղաքացիներ են, դե ուրեմն բանը Լենկինի ինստիտուտը շատ ճիշտ նշեց, որ Փաշոգլին Թուրքիայի գործակալը, մենք ոչ մի բանի վրա չպետք է զարմանանք, եթե որևէ մեկը այս ասացներից հետ կապված խնդիրներ ունի, թող դիմեն Լեմկինի ինստիտուտին, թող դիմեն Ուզբեկստանի եւ Ղազախստանի ներքին գործերին, ազգային անվտանգության, իսկ մեր ազգային անվտանգությունը դեռ քնած է, այսինքն իրանք դեռ սպասում են, տեսնեն ինչպես կհրահրվի այդ իրավիճակը, որ նրանք փախնեն ամեն մեկը իր ուղություններով, եւ առաջին հանրապետության ժամանակ Արբանը, Նախիջևանի հանրապետությունը, Արցախը եւ Նախիջևանի հանրապետությունը դրանք եղել են Հայաստանի կազմում։ Այսօր արդեն ես կողքից լսում եմ ինչ-որ բաներ, որ կանգնում ասում են, թե մենք Նախիջևանի հանրապետությունը, մենք մտնելու ենք Նախիջևանի, ձեզով է թույլ տվել, ինչքան էլ ձեզ հարգենք, որպես հարևան պետություն, որպես բարեկամ պետություն, չգիտեմ, ո՞վ է ձեզ թույլ տվել, այդ երկրները, այդ պետություն, այդ տարածքները, Արցախ, Նախիջևանի հանրապետություն, այնտեղ գալիս է Արևմտյան Հայաստան, դրանք իրանց տերերն ունեն, ասում բար, դրանց տերերը ողջ են, մինչև հիմի, որ խոսացնում ես, ասում են, դու որտեղից ես, ասում են, պապս մշեցի է, պապս ալաշկերցի է, այն մյուս տատս Նախճվանցի է, մենք արցախցի ենք, եւ այսպես, դու ո՞վ եք, որ կանգնեք դրանց վրա, ինչ որ խաղադրույք եք անում դրանց վրա, դա չի լինի, դե հենց նույն Արցախը, Արցախի հանրապետությունը եւ Նախիջևանի հանրապետությունը, դրանք ունեն իրենց տերերը, իսկ տերը մենք ենք, հայ ժողովուրդը, որն բոլոր կողմերով, բոլոր իրավունքներով հաստատված է որպես Նախիջևանի, Արցախի տերեր, եւ ինչպես նաեւ Արևմտյան Հայաստանը, եւ մի բան էլ եմ ուզում ասել, որ այս Փաշոգլին, որ իրան դրել ասում է, թե ես ինձ համեմատում եմ պապ թագավորի հետ, լսի, դու ինչ պապ թագավոր, այ խղճուկ ողորմելու, դու ընդամենը գործակալ ես, դու ընդամենը գործակալ ես, դու թող գնա այ ժողովուրդը հանգիստ ապրի, հələ իհարկե որ ասում եմ գնա, չեմ ասում թող գնա երկրից, այտենց բան չկա, ինքը պետք է մնա ու բոլոր հարցերին պիտի պատասխան տա, այս բոլորի մեղավորը ինքնա, իր ԿՊ-ն է, իր ազգային ժողովն է, իր կառավարությունն է, իր ստեղծած դատախազական համակարգն է։